Այսօր մենք սկսում ենք մեր պաշտոնական ընտրապայքարը եւ վստահ ենք, որ այս ընտրապայքարը պսակվելու է մեզ եւ մեր հայրենիքի համար ական արդյունքներով, որտեւ ազգային ժողովրդավարական բևեռը համար 8 ընտրացուցակի մեջ այն ուժն է, որը չի ստեղծվել ընտրություններից առաջ զուտ ընտրությունների համար եւ նպատակ չունի պարզապես խորհրդարանում աթոռներ զբաղեցնելու։ Մենք եղել եւ մնում ենք գաղափարական կուսակցություն, մենք գաղափարներով տարիներ ի վեր հավատարիմ մնալով այդ պայքարին, այսօր մենք դիտարկում ենք նաև պայքարի այս ձևը։ Ես ուզում եմ նաև հիշել մեր ընկերներին, որ իրենց պայքարի զոհասեղանին բերեցին իրենց, անազատության մեջ են, բոլորին մեր ողջուններն եմ հղում, մասնավորապես մեր վարչապետի թեկնածու Վարուժան Ավետիսյանին եւ նրա միջոցով բոլորին։ Պայքարը պսակվելու է հաջողությամբ, որովհետեւ այդ գաղափարները, մեր գաղափարները, մեր ազգի սրտից բխող գաղափարներ են։ Մենք պատահական չէ, որ կոչում ենք ազգային ժողովրդավարական բևեռ, որովհետեւ ազգային իղձերը, ազգային ցանկությունները, նպատակները մեր ծրագրային հիմնադրույթներ են կազմում եւ այդպիսին եղել են տարիներ ի վեր եւ շատ անձանց համար տասնամյակներ ի վեր։ Ես նաև ուզում եմ շեշտել, որ նաև ազգային ժողովրդավարական ենք, ժողովրդավարական, որտեղ ժողովրդավարական արժեքները շատ կարևոր են, կարևոր են դրա միջոցով կերտելու արդար հայրենիք, այդ արդարության վրա խարսխել նաև խաղաղությունը, իսկ խաղաղությունը միայն արդարության վրա կարող է խարսխվել, չի կարող թշնամու պարտադրանքի տակ կամ թշնամու ողորմածությամբ խաղաղություն լինել։ Խաղաղությունը մենք ենք բերելու, բերելու ենք հարցերը լուծելով միջազգային իրավունքի հիման վրա, վերականգնելով ռազմաքաղաքական հավասարակշռությունը տարածաշրջանում, որը խարիսխ է հանդիսանալու այդ խաղաղության համար։ Զիջումները, անօրինական, անիմաստ զիջումները պարզապես հետաձգում են այն պարտությունը, որին ներկա իշխանություն տանում է մեր հայրենիքը։ Հետևաբար, ես խորհուրդ կտամ ոմանց համար հայրաբար, ոմանց համար որպես զավակ, խնդրանք, ընտրություն կատարելիս անպայմանորեն ոչ միայն ծանոթացեք ծրագրերին, այլ նաև տեսեք այդ մարդկանց, կուսակցությունների, քաղաքական խմբերի անցած ճանապարհը, ինչքանով են հավատարիմ եղել իրենց ասացին, թե պարզապես գալիս են ձեզ խոստումներ տալու, հետո հրաժարվելու այդ խոստումներից։ Շատ խոստումներ կլինեն, բայց պիտի լինեն իրականացնողներ։ Ազգային ժողովրդավարական բևեռը եւ նրա վարչապետի թեկնածուն ցույց են տվել, որ ունեն այդ կարողությունները, ունեն համապատասխան եւ կրթություն, եւ մասնագիտական փորձառություն։ Այնպես որ ես մեզ բոլորին, ազգային ժողովրդավարական բևեռին մաղթում եմ հաջողություն եւ վստահություն եմ հայտնում, որ ընտրություններից հետո մենք մի անգամ եւս այստեղ կհավաքվենք եւ արդեն որպես նոր կարգավիճակ խորհրդարանում իր տեղը ունեցող կուսակցություն կնշենք։ Շնորհակալություն։ Մեզ շատ են հարցնում, թե որոնք են ազգային ժողովրդավարական բևեռի առանձնահատկությունները։ Դրանք շատ են, բայց ես կուզենայի երկուսը ընդգծել։ Նախ առաջինը՝ մեր մոտեցումները ստրատեգիական են պետությանը վերաբերվող հարցերում։ Դրանք այսօրէական չեն, դրանք մեկ օրվա խնդիր լուծելու համար չեն, եւ եթե մեր մոտեցումները տարիների ընթացքում լսվեին, ապա մենք այսօր այսպիսի ծայրահեղ ծանր վիճակում չէինք հայտնվի, մենք չենք կորցնի Արցախը եւ մենք չենք դառնա ըստ էության Ադրբեջանի ենթակա մի պետություն, որը անգամ իր գլխավոր օրենքը, սահմանադրությունը պատրաստ է փոխել Ադրբեջանի կամքով։ Ազգային ժողովրդավարական բևեռը Հայաստանը ընդունում է իրավական Հայաստանի իրավահաջորդ, այլ ոչ թե սովետական Հայաստանի։ Մնացած բոլոր ուժերը, որոնք մասնակցում են տվյալ Ազգային ժողովի ընտրություններին, նրանք ճանաչում են Հայաստանը սովետական Հայաստանի իրավահաջորդ, որը իրավական Հայաստանը չէր։ Իրավական Հայաստանը Հայաստանի առաջին եւ միակ հանրապետությունն էր։ Սակայն այս մոտեցումը մի կողմից, այո, ռազմավարական է եւ ունի ռազմավարական հեռանկարը տեսնելու միտում, սակայն նաեւ լուծում է այն խնդիրները, որոնք առկա են այսօր։ 30 տարիների ընթացքում Ադրբեջանը, չունենալով որևիցե իրավական հիմք, հայտարարել է, որ Արցախը հանդիսանում է Ադրբեջանի տարածք։ Եթե Հայաստանը ընդունած լիներ առաջին հանրապետության իրավահաջորդությունը, ապա Հայաստանը կդներ բանակցային սեղանին իր ունեցած միջազգային փաստաթղթերը, եւ Ադրբեջանը ոչ մի փաստաթուղթ չուներ նույն սեղանին դնելու։ Սակայն այսօր, օգտվելով Հայաստանի իշխանությունների թուրքահպատակ լինելուց, Ադրբեջանը դատական հայցեր է ներկայացնում միջազգային դատարան, ասելով, որ Արցախը Ադրբեջանի տարածք է եւ Հայաստանը 30 տարի օկուպացրել է այդ տարածքը։ Իսկ Հայաստանի իշխանությունները ըստ էության ասում են, որ Ադրբեջանը ճիշտ է ասում։ Եւ եթե մենք ընդունենք սովետական Հայաստանի իրավահաջորդությունը եւ ճանաչենք սովետական Ադրբեջանի տարածքը, ապա Ադրբեջանը միջազգային դատարանում պահանջելու է տասնյակ եւ հարյուրավոր միլիարդ դոլարների ռազմատուգանք իր տարածքը օկուպացնելու համար։ Այսինքն այսօրվա իշխանությունների խաղաղության բառի քողի ներքո վարվող քաղաքականությունը իրականում քաղաքականություն է, որը Հայաստանը դնում է ծայրահեղ ծանր վիճակում։ Մի կողմից ֆինանսատնտեսական առումով, որովհետև Ադրբեջանը խոսում է շուրջ 150 միլիարդ դոլարի ռազմատուգանքի մասին, որը որ եթե մենք ընդունենք, որ Արցախը Ադրբեջանի տարածք է, մենք ստիպված ենք լինելու վճարել տարիներ շարունակ։ Մյուս կողմից միջազգային հարաբերություններում մենք վերածվելու ենք Հիտլերյան Գերմանիայի երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, երբ որ այդ պետությունը դարձավ լուռ, քանի որ ինքը ագրեսոր էր, դարձավ լուռ անգամ հալածանքների եւ պատժամիջոցների ներքո։ Եւ եթե մենք ընդունենք, որ Արցախը Ադրբեջանի տարածք է, նշանակում է մենք ընդունում ենք, որ մենք ագրեսոր ենք։ Ազգային ժողովրդավարական բևեռը միակ քաղաքական ուժն է, որը չի ընդունում սովետական Ադրբեջանը եւ սովետական Հայաստանը որպես միջազգային հարաբերությունների սուբյեկտ, որովհետեւ նրանք չեն հանդիսացել այդպիսին։ Դրանք վարչական տարածքներ էին։ Եվ ուրեմն, եթե մենք գնում ենք ոչ թե առաջին հանրապետության իրավահաջորդության ճանապարհով, այլ սովետական Հայաստանի եւ սովետական Ադրբեջանի ճանաչման ճանապարհով, ապա մենք մեր ձեռքով քանդում ենք սեփական երկիրը։ Եվ մենք կոչ ենք անում մեր քաղաքացիներին սթափության եւ ստրատեգիական մտածողության։ Խաղաղություն բառով ձեզ խաբում են, խաղաղություն բառով ձեզ տանում են կառափնարան։ Ազգային ժողովրդավարական բևեռը միակ քաղաքական ուժն է, որը առաջարկում է այս ճանապարհից հետ կանգնել, եւ մենք առաջարկում ենք միանալ մեր այս առաջարկին, ընտրելով մեզ։ Շնորհակալ եմ։